Բարև ձեզ։ Կառավարության որոշման փոփոխություններ եւ լրացումներ են կատարվել Հայաստանի Հանրապետության մանկական շրջանավարտներին՝ մնակարանի գնման վկայագրեր դրամատրելու գործընթացում երկարացվել են ժամկետները, ընդլայնվել Շահարուների շրջանակը։ Մանավասներն այսօր կհանդիպենք ժողովրդագրության եւ Ընտանեկի սոցիալական երիտասարդների վարչության Պետի պարտականությունները կատարող Արտակ Հարությունյանի հետ։ Պարոն Հարությունյան, Շահարուների շրջանակից սկսենք նախքինում, ովքեր կարող են մնակարանի գնման վկայագիր դառնալ եւ այժմ ովքեր կարող նախ կինում շահառուները միայն Հայաստանի Հանրապետության մանկատան շրջանավարտներն էին օփոխությունից հետո իրավունքի վերապահվել նաև ՎԳՎ-ի միջոցով բնակարան գնելու համար առնվազն 7 տարի Հայաստանի Հանրապետության մանկատանը խնամք եւ դաստիարակություն ստացած սաներին նաև շահառուների շրջանակազմվել է 2021 թվականի մանկատան շրջանավարտների mass-ով Նախկինում շահառները մինչև 2020 թվականի դեկտեմբերի 31-ը ունեին առյալ մանկատան շրջանավարտներն։ Նախկինում այս նպատակի համար կարող էին շահառները դիմել մինչև 2021 թվականի հուլիսի 1-ը, հիմա մեկ տարով երկարացվել է մինչև 22 թվականի հուլիսի 1-ը, ինչպես նաև երկարացվել են գործարքներ կատարելու այդ կապաժանքները 2021 թվականի նոյեմբերի 1-ի փոխարեն, դրանք հիմա համավաճ է 2022 թվականի դեկտեմբերի 1-ը։ Կնման գործ ընթացնի ինչպես է կազմակերպվում պարոն հարությունյանը անդունված գործ ընթաց է պետական կառավարման համակարգում բնակարանի գնման վկայականի միջոցով բնակարանային խնդիրները լուծելու համար այսինքն շահառուն տրամադրվում է վկայական որոշակի դրամական արժեքի չափով կոնկրետ այս դեպքում անկատան շրջանավարտների դեպքում բնակարանի գնման վկայագրի արժեքը 6.3 միլիոն դրամ է շահառուն տրվում է նախարարություն նախարությունը կատարում է համապատասխան ճշտումներ մանկատան շրջանավարտ կամ սանլինելու mass-ով, Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինել չներենու mass-ով, հաշվառման mass-ով, ինչպես նաև սեփականության կամ համասեփականության իրավունքով բնակելի տուն ունենալու, չունենալու գործարքներ կատարելու mass-ով, որից հետո շահույթի ու ներկայացմի հաշնաժողովի քննարկմանը, հաշնաժողովի որոշмамբ հատկացվում է բնական գնման միջոցով բանկարան ձերբերելու իրավունք, որից հետո շահառուն ստանում է բանկի գնման վկայագիրը նախար庁ից եւ սկսում է փնտրել իրեն հարմար բանկան, միջայլոց այստեղ կա մի առանձնահատկություն, շահառուն իրավունք ունի ավել արժեքով բանկան գտնելու դեպքում 6.3 միլիոնին ավելացնել իր գումարը, ինչպես նաեւ ճոկտագործելու դեպքում մնացած մասը տնօրինել սեփական այացողացում։ Բնակարանի գնման վկայագիրը քաղաքացի տալուց հետո արդյոք նախար庁ը որևէ կերպ մասնակցություն ունենում է նաև բնակարանի փնտրման գտնելու աշխատանքներում։ Պետությունը այս մասով լիազորություններ չունի, շահառուն իր ցանկությամբ ընտրում իր բնակարանը։ Այս մասով պետությունը լիազորություններ չունի։ Որից հետո բնակարանը գտնելու դեպքում արդեն նախար庁ը կատարում է համապատասխան հարցումներ այդ բնակարանի վերաբերյալ առնահawtյան մինչ այժմ քանի քաղաքացի ԵԲԳ-ը վստացել եւ արցյոք այս պահին կան հերթում սպասող քաղաքացիներ մինչեւ այսօր բնականի գերման միջոցով բնակարան ձեռբերելու իրավունք դրվել է 210 շահառուի որից 195-ը արդեն գնել են բնակարաններ 195-ի շարքում կան մի փոքր ավել վճարած շահառուներ ասենք մոտ 7 միլիոն կան նաև նրանից 4 միլիոնով բնակարան գնած շահառուն։ Ահա եթե շահառները գնում են ավելի մատչելի բնակարան 6 ու 3 միլիոնից ավելի ցածր արժեքով, ապա գումարի տարբերությունը փոխանցվում է շահառուն։ Օրինակ, եթե գնել են բնակարան 4 միլիոն դրամով, տարբերությունը 2 ու 3 միլիոն տրամադրվում է շահառուն։ Հերթեր, որովհետեւ այդտիսին չկան շահառները դիում են, եթե հանդիսանում են շահառու նախարության կատարած հարցումներից հետո ներկայացում է հաշնաժողովի, համապատասխան հաշնաժողովի հաստատմանը։ Եթե չեք քաղաքացիներից 18 ստանում են գրավոր պատասխան մերժում, որպես այդ պեսին հերթեր չկան։ Եվ վերջում պարոն Հարությունյան, ծրագիրը որքանով է նպատակին ծառայում, արդյոք քաղաքացերի կողմից կա հետաքրքրվածություն։ Կարող եմ ասել, որ այս փոփոխությունից հետո արդեն ունենք դիմումներ։ Նոր փոփոխությունների արդյունքում շահառուների դյումները բաղարելու համար եւ առաջիկայում կազմակերպենք հանրաշահավի առաջին նիստը ընթանուր արմավ ծրագիրը իհարկե ծառայ մեր նպատակի լուծելով ընթանուր արմավ ամբողջ ծրագրի միջոցով շուրջ 300 մանկատան շրջանավարտի կամ սանի բնականային խնդիրը շնորհակալություն